Սիրելի իմ հետևորդներ, շնորհակալ եմ ձեզ ինձ այսքան ժամանակ հետևելու, օգնելու եւ աջակցելու համար։ Շնորհակալ եմ, որ այստեղ գալիս եք իմ հարթակների մեջ միմյանց օրհնելու եւ միմյանց համար աղոթելու համար։ Եւ այսօր ուզում եմ ես ձեզ համար աղոթեմ։ Սիրելի Հայր Աստված, ես քո առջեւ բերում եմ իմ բոլոր հարթակների բոլոր հետևորդներին եւ խնդրում եմ քեզ, Տեր ջան, որ իրենց կյանքի մեջ օրհնություններ բերես։ Թող նրանց օրհնությունները իրենց կյանքի մեջ գան հյուսիսից, հարավից, արևելքից, արևմուտքից եւ լցնեն իրենց ամբարները։ Թող լուծվեն բոլոր ֆինանսական հարցերը։ Տեր, ապաշխարություն բեր ընտանիքների վրա, բոլոր չապաշխարած մարդկանց վրա եւ միաբանություն բեր, Տեր ջան, նրանց ընտանիքների մեջ։ Այն կանայք կամ տղամարդիկ, ովքեր իրենց դիրքից ընկել են, վերականգնիր իրենց դիրքը ընտանիքի մեջ, Տեր ջան, եւ բեր անսահման հարգանք եւ սեր։ Թող քայլեն քո բարեհաճությամբ, Տեր ջան, նրանք եւ նրանց երեխաները, եւ թող օրհնությունների անձրևներ թափվեն նրանց սերունդների վրա։ Հիսուսի անունով աղոթեցի։ Ամեն։